18 թվականին ովքեր որ ընտրել են падգամավորներ, հանրապետական կուսակցությունից որ այդ падգամավորները Սերժ Սարգսյանին էին մերժում ժողովուրդը, այդ ականքներ, բա դուք չեք գիտակցում, որ ես ինչ ենք անում, ուր ենք գնում, ինչի՞ս էս սխալ ապրեցիք, ինչի՞ս էս տականքավարի ապրեցիք, ուզում եմ հասկանալ, հե վերջում էլ Նիկոլի հետ կոալիցիաներ կազմեցիք, պաշտոններ վերցրեցիք, գնացիք տականքի պես ու այսօր էլ հենց դուրս եք գոռում եք, էսա, էսա, չէ, պարզ մի բան եմ ասում, դավաճանությունը սարքեցին կապիտուլացիա դավաճանին, կապիտուլացիա, հասկա, հիմա էլ նույնը շարունակական բնույթ ա կրում, այսօր ամեն օր ա լինելու, ես դաժե խոսքս կուղեմ են ծնողներին, որ չկանգնեցին մեր կողքը, որոնք որ 44 օրյա պատերազմ այդ ծնողներին, բայց խոսքս կուղեմ այն ծնողներին, որ խաղաղություն մուրացողին գնացին նորից չհարգեցին մեր տղաների շիրիմը, տղաների արյունը, խաղաղություն մուրացողին նորից գնացին ընտրեցին, գիտեին իրանց տները չի մտնելու, հիմա էլ նորից ասում եմ այն ծնողներին, քանի դեռ իրանց երեխեքը չեն զոհվել, պետքա ոտքի կանգնեն, ոտքի կանգնեն, թե չէ բոլորի տներն էլ մտնելու ա, ոչ մեկ ինձանից լավ տղա չի, հաստատեմ, ասում ու ոչ մեկ երեխեն էլ իմ տղեն իմ տղուս լավը չի, բոլորի տներն էլ մտնելու ա, դո չմտածեմ, որ մեր գնացին խաղաղություն մուրացողին ընտրեցին վարչապետ, դրա համար իրանք էլ են էս, էս մեր բախտին են արժանանալու, ես պրոստը որ անկեղծ չարությունս չի, որ ասում եմ, հա պետք ա լինի, չէ, պետքա ոտքի կանգնի ազգը, պետքա հասկանանք, պետքա այն օլիգարխները, որ այսօր ընկած Ավինյանի տասովկա են անում, այն մյուս այս իշխանությունների, նրանք էլ են դավաճաններ, նրանց տներներ են գնալու, ես անձամբ ծնողներով գնալու ենք, դուրը ծեցենք, ասենք այ ոչխար, որ տղուտ գրկած ամեն օր քնում ես, գոմիկ տղուտ Անգլիայում սովորացրիք, մեկը եսին որդե ուղարկեց սովորեց, մեկը որդե, այդ ձեր տղեկ այդ անգրագետ նարկաման ձեր լակոտներին, ինչ պատասխան են տալու ինձ, ինձ ինչ պատասխան են տալու, ցանկացած հանրապետական կուսակցության կամ դաշնակցական կուսակցության կամ Բարգավաճ Հայաստան կուսակցության մի պատգամավոր, ինչ պատասխան են տալու ինձի, որ ընտրել են Նիկոլին վարչապետ, ինչի համար են ընտրել, որ սրա, թե մտածում էին ընտրենք, որ հանգրս մեր կարողություններին բան չլի, լինելու ա, իրանց տներն էլ ա մտնելու, իրանց տները անմիջական մտնելու են ու մտնեն իրանց երեխեքի ու իրանց ընտանիքների ծոցը թուրքերը, վիզները կդրեն ու մտնեն ծոցը, իրանք էլ տենան կապած ընդե, իրանց այգու, իրանց առյուծի վանդակների, իրանց գայլերի, իրանց արջերի, իրանց մյուսների, իրանց կապելու են այդ վանդակում ու տենան իրանք ոնց են իրանց ընտանիքների հետ վարվում, եթե այսօր սրանք օժանդակում են, դա արդեն տեսնում ենք էլի, լսելի ա, ընդդիմությունը ոնց որ չկա երկրում, անկեղծ չկա ընդդիմություն, իմ համար ընդդիմություն չկա երկրում, իմ համար բոլորը նույն դավաճաններն են, ես էլ սենց եմ ասում, նույն դավաճաններն են բոլորը, ինչ պետքա պատասխան տան բոլորը, իրան պետքա պատասխան, վերջը դրանց ընտանիքները պետք է հասկանան, որ իրանց տան տղամարդիկ ոչխարներ են, թուրքեր են, ես ինչ վիճակ ա, հազար անգամ ասացինք վախից մտել են ամեն մեկ իրանց բները, բա ուրեմն կեղտոտավար են ապրել, չէ, տակները կեղտոտ ա, դրա համար են մտե բները, իսկ ես քնչական կոմիտեում, բոլորը աշխատում են դատախազությունում, քնչական կոմիտեում, սրանք թուրքեր են, եթե ստե մի հատ հայ տղամարդ կա, որը որ ինքը հայ ա, իրան համարում, իր ընտանիքը հայ ա համարում, ես երդվում եմ անկեղծ, ես իմ վկայականը կդնեի, դիմումս կգրի, թե կուզ ինձ քերակ 10 հատ եթե ստե հայ տղամարդ կա ու պնայում, եթե 10 հատ գեներալ կա, որ իրանք գենդերներ են, գեներալներ չեն, եթե գեներալներ ու գնդապետներ կան, շնորհքին զինվորականներ, որ իրանք հասկանում են դա զինվորականի պատիվը, նամուսը, արժանապատվությունը, պետքա բոլորը դնեն իրանց վկայականները ու դուրս գան, չվախենան նրանից, որ իրանց վրա քերական գործեր են կարելու, բա ինչ են կարծում, իրանց ընտանիքները դավաճանների պիտակներով ապրելու են, վեր վաղ թե ուշ սրանք գնալու են, չէ, սրանք գնալու են, ստեղ շենքի այս քննիչները, որ մտնում են դուրս են գալի, բա մեր դեմքին չեն նայում, ես ամեն անգամ ամեն մեկին ինչ պետքա ոտիս գլուխ ընտանիքով ասում եմ,